Ի պաշտպանություն Լևոն Հայրապետյանի միասնական շտաբը դիմել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, խնդրելով ռուս գործընկերոջ ուշադրությունը հրավիրել Մատրոս կայացի Շինամեկուսարանում պահվող գործարարի խախտվող իրավունքների վրա։ Շտաբին հատկապես ուզում է Հայրապետյանի առողջական վատ վիճակն ու խափանման միջոցի փոփոխման արկախված հարցը։ Շտաբը հղում է կատարում Ռուսաստանի օրենսդրությանը, որի համաձայն Հայրապետյանը տարապում է այնպիսի հիվանդություններով, որոնց դեպքում չի կարող գտնվել կալանավայրում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի արագարձագանքման վարչության պետ Արմեն Գրիգորյանն ազատությանը փոխանցեց, որ Կարեն Անդրեասյանին մտահոգում է տեղի ունեցողը։ Իրենք ուշադրությամբ հետևում են զարգացումներին, կատարվում է օրենսդրական վերլուծություն, որի հիման վրա կքննարկվի Ռուսաստանի օմբուդսմենին դիմելու հարցը։ Խախտումներ նկատելու դեպքում մեր օմբուդսմենի միջնորդությունն ըստ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչի չի ուշանա։ Լևոն Հայրապետյանի ընկեր Արթուր Սաֆարյանն ազատությանը հեռախոսով փոխանցեց, Հայրապետյանի ինքնազգացողությունն այնքան է վատացել, որ նա կորցրել է գիտակցությունը։ Ուշացավել այս վարավության հոգեկան վիճակից, իր առողջական վիճակը ընդհանուր սկզբից էլ լավ չէ, դեռ մինչև կալանավորում ինքը մի քանի վիրահատություն է տալել, շաքարախտ ունի, ուռուցքային հիվանդություն ունի, դարքի հետ կապված խնդիրներ կան, փունջ է ամբողջ մի հիվանդությունների։ Սաֆարյանի խոսքով բժշկական հանձնաժողովի եզրակացությունը կհրապարակվի այս շաբաթ, դրա հիման վրա դատարանը կորոշի փոխել, թե նույնը թողել գործարարին կալանավորելու որոշումը։ Հիշեցնեմ, Հայրապետյանի փաստաբանները բողոքարկել են նրան կալանավորելու Մոսկվայի բասմանի դատարանի որոշումը, ըստ որի հայազգի գործարարը կալանքի տակ պետք է մնա մինչև սեպտեմբերի 15-ը։ Հայրապետյանը նրա ընկերոջ փոխանցմամբ չի կարողանում փաստաբանների հետ երկարատև հանդիպումներ ունենալ, չի մասնակցում քնչական գործողություններին, ընտանիքի անդամներին ևս չի տեսել։ Հայրապետյանը բաց իր փաստաբաններից ուրիշ ոչ չի հանդիպում, ընտանիքն էլ չի հանդիպում, ընտանիքը իր Ամերիկայում ապրում։ Արթուր Սաֆարյանը կարծում է, Հայրապետյանի կալանավորումը քաղաքական ենթատեքստ ունի, թեև ինքը գործարարն ու նրա փաստաբանները ձեռնպահ են մնում նման հայտարարություններից։ Ես հասկանում եմ, որ մեր ռուսաստանյան տնտեսական հիմքով քաղաքական պատվեր է, այսինքն համկապված Բաշնևցի հետ ակցիաների հետ, բայց քաղաքական ենթատեքստով, քանի որ այնտեղ կա Ռախիմովի հարցը, որը նորից ուզում է Բաշկիրիայի նախագահ դառնալ, վերին ակցիաները, այսինքն ղեկավարները Ռուսաստանի չեն ցանկանում տեսնել Բաշկիրիայի նախագահի դերում Ռախիմովին։ Ֆոնդ գործություն ունի, այդ ֆոնդի գումարները ձևավորվել են ժամանակին դուրս Ռախիմովի կողմից վաճառված Բաշնևցի բաժնամասից։ Այդ ֆոնդը օգտագործում է Հայր Ռախիմովը իր այս ընտրական Բաշկիրիայում որոշ գործընթացների համար գումարները։ Ասենք, եթե Հայրապետյանին դատապարտեն, այդ ֆոնդի գումարներն էլ կդառնան անօրինական։ Լևոն Հայրապետյանի ընկերը մեզ հետ հեռախոսազրույցում ասաց, Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանն է շատ ակտիվ աջակցում գործարարին։ Հայաստանի իշխանությունների օգնության մասին Արթուր Սաֆարյանը չէր լսել։ Տեղեկացնեմ, որ համացանցում է հայտնվել Եվրոպայի հայկական միությունների ֆորումի ժամանակ Արցախցի գործարարի անցած տարվա ելույթը, որտեղ Լևոն Հայրապետյանը խստորեն քննադատում է Հայաստանի ներկա և նախկին իշխանություններին։ Ամենաանդորեկան մոմենտը, որ անկուշտ է։ Ուժեք միլիոնատեր դարակ, դա կշտացեք, էլ հերիք։ Միլիարդատեր ուզում ես ասել։ Միլիարդեր միլիարդատեր։ Հա, միլիարդատեր աղքա ժողովրդի մեջ է, դա ռեկորդ է։ Հայրապետյանն այդ ելույթում ասում է, մեր ուժը սփյուռքի մեջ է, խոսում է աշխարհասփյուռ հայերի վետերան ռեզերվիստների կոմիտե ստեղծելու գաղափարի, նրանց մասնակցությամբ ցուցադրական շքերթ անցկացնելու մասին, եւ հավելում, որ հայ-թուրքական արցանագրություններից հետո Սերժ Սարգսյանն է դեմ եղել կազմակերպված ուժ ցուցադրելուն։ Շատ վտանգ մեր պատմության մեջ կար, դեռ 15-ը ամենը, բայց այսօրը ամենավտանգավորն է։ Ռուսները ծախեցին զենքը, բան, հարցակվող զենք, և մենք իրաց բարեկամներն ենք, ստրատեգիկ։ Էդի, բայց արդյունքը մեր դրավարության, իրաց պոլիտիկային։ Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանը համոզված է, այդ ձայնագրության հրապարակումը որևէ ձևով չի օգնում Լևոն Հայրապետյանին։ Որևէ նպատակ նրա վիճակը թեթևացնելու այդտեղ չկա, ես դա սխալ եմ համարում։ Շիրխանյանը պնդեց, որ Լևոն Հայրապետյանը վատ հարաբերություններ չունի մեր իշխանությունների հետ։ Միասին մեծացած, միասին պայքարած ընկերներ են։